iPhone 11, կոդը չեն հիշի, այնքան են սխալ հավաքի ժամ է դրել, iCloud-ի լոգին պարոլ նույնպես չի դեն։ Ու եթե դու լկամուկած ես Unlock Tool ծրագիրը առնից թե չէ ու եթե կորձնող ես, միանշանակ խորհուրդ կուտամ։ Նայեք, էս վերջում թարմացում է ստացե։ Ու այն մոդելները, որոնք որ չէր կրնա բացե, առաջ մենակ X կբացեր, մինչև, էլի, հմի X-ից բարձր, XS, XR, 11, 11 Pro, Pro Max ու iPad-ներից ևս մի քանի մոդել, կրնա հանգիստ այսպես կոդերից մաքրեն պես, որ համ PIN կոդը մաքրվի, համ տագի iCloud-ը։ Ու կարելի ասել iOS-ը էական չէ։ Թեկուզ են ամենավերջը iOS-ը եղնի 26.6-ը, ինչ որ էս դեպքում էր, iOS 26.6 էր տեղադրած, բայց էս ամեն ինչով հանդերձ, մի ցույց կտամ ինչ իդեալական կմաքրվի։ Եթե կցանկանաք այս ծրագիրը ձեռք բերել, ունենք 3 ամիս, 6 ամիս ու 12 ամիս ժամկետներով, դե հետագայում հնարավոր է իհարկե երկարաձգել։ Android-ների հետ նույնպես կաշխատի, բայց այս թարմացման մասին ուզեցա ձեր հետ կիսվիմ, որ տեսնիք, որ ֆունկցիոնալն ու իրա ունակությունները օրեցօր թարմանում ու լավանում են։ Այս всё, մեզ էլ իդեալական բացած վիճակը, Face-ից ու քարտից բռնած սաղ կաշխատի։ Եթե հավանեցիր, լայքը չես մոռանա։ Չմոռանամ շեշտել նաև ամենակարևորը, որ այս գործենելու համար պարտադիր որ հեռախոսը զբրոս երած չեղնի, այսինքն էկրանի կոդի տակ եղնի։